Կառավարության եւ պարետատան միջոցառումներն ուսումնասիրելու վերջնանպատակը պետք է լինի ոչ միայն կորոնավիրուսի, այլև նման համավարակների դեմ երկրի ինստիտուցիոնալ կարողությունների ավելացումը, պարզաբանեց հանձնաժողովի նախագահ Լուսավոր Հայաստան խմբակցությունից Արկադի Խաչատրյանը։ Ընդդիմադիր падգամավորների նախաձեռնության արդյունավետությունը կասկածի տակ դրեցին իմ քայլականները, քանի դեռ համավարակը հետևաբար դրա հետ կապված գործընթացը չի ավարտվել, հնարավոր չէ արդյունք ապահովել։ Արտակ Մանուկյանը համեմատեց մետաղական հանքարդյունաբերության ուսումնասիրության նպատակով ստեղծված քննիչ հանձնաժողովի հետ։ Արդյունքը 0 էր, ու հիմա մենք ներքաշվում ենք մի գործընթացի մեջ, որ դրա արդյունավետության գնահատականը դեռ աշխարհում չկա։ Չկա որն է լավագույն մոդելը, որին որ պետք է հետևել։ Առ այս պահը չենք ստացել COVID-ի հետ կապված բազմաթիվ հարցերի պատասխաններ, հա, չենք ստացել, թե այդ COVID հիմնադրամի գումարները ինչի վրա են ծախսվել, չենք ստացել, թե ինչի շտապօգնության մեքենաները չէին արձագանքում, ինչ էին մարդիկ մեռնում տներում։ Հանձնաժողովում կան մասնագետներ, տնտեսագետներ, իրավաբաներ, մենք միասին համատեղ կքննարկենք այն ամենաարդյունավետ չափորոշիչները, ինչպես նաև մեթոդաբանությունները, թե ինչպես կարելի է գնահատել այդ արդյունավետությունը, դա առաջին։ Կարծում եմ, որ մենք շատ հնարավորություն կունենանք նաև քննարկել դրանք աշխատանքային կարգով։ Լուսավոր Հայաստանի նախագահության դեպքում իրավասու խմբակցություն համարվում է իմ քայլը, որը նախագահի տեղակալի պաշտոնում առաջարկեց Ֆերիկ Նաստիգրանյանին։ Առաջարկությունն ընդունվեց, որոշվեց նաև հանձնաժողովի նիստերի անցկացման օրերը։ Այն կկայանա լիագումար նիստերին հաջորդող շաբաթվա 3-7 օրերին։ Հանձնաժողովի նախագահն առաջարկեց նաև ձևավորել աշխատանքային խմբեր ըստ COVID-ի ազդեցության ոլորտների, փակելով նրանց հնարավորությունը բոլոր աշխատանքային խմբերում մասնակցելու, պայմանական ձևավորել 3 աշխատանքային խումբ։ Առաջինը համավարակի տարածումը կանխելու եւ COVID-ի դեմ պայքարի արդյունավետությունը ուսումնասիրող խումբ։ Երկրորդը՝ դա համավարակի հետևանքների մեղման կամ վերացման ուղղությունը, եւ երրորդը՝ այդ մարդու իրավունքների սահմանափակման իրավաչափությունը եւ արդյունավետությունը ուսումնասիրող խումբ։ Սա զուտ պայմանական է, կարող է մարդ, եթե ցանկություն ունի, ընդգրկի բոլոր խմբերում։ Առաջարկությունը չընդունվեց, կոնսենսուս չկար։ Հանձնաժողովի անդամները չնդիմացան պաշտոնատար անձանց ուղված հարցերը 10-օրյա ժամկետում ներկայացնելու առաջարկությանը։ Դրանք ևս կարող են քննարկման առարկա դառնալ մինչև հասցեատերերին ուղարկելը։ Տեխնիկական հարցերին զուգահեռ քննիչ հանձնաժողովի ներկայացուցիչները հնչեցրին մասնագիտական քաղաքական հարցադրումներ։ Երբ որ մարտի 13-ին հայտարարվել է, որ լոկդաուն, 13-ին, եթե չեմ սխալվում, 20 թվականի, բայց մինչև մարտի 12-ը նախընտրական ընտրական չէ, այդ քարոզարշավ էր իրականացվում, հանրակրվեի քարոզարշավ, ինձ համար օրինակ լրիվ անհասկանալի է, թե ոնց է պատահել, որ մինչև վերջի օրը հավաքներ են տեղի ունենում, չկա այստեղ հատուկ ծառայություններ, մասնագիտական կառույցներ, որ այդ խորհուրդը տա։ Մարտի 11-ին է միայն առողջապահական համաշխարհային կազմակերպությունը COVID-ը համավարակ հայտարարել։ Մարտի 11-ին իսկ մենք ունեցել ենք 3 նոր գրանցված դեպք։ Այդ կապակցությամբ մարտի 12-ին մենք քարոզարշավը դադարեցրել ենք։ Մելքումյանը խոսեց այլ ազդեցությունների մասին եւս, օրինակ ըստ նրա պետք է քննարկման առարկա դառնա, թե արդյոք օրինաչափ էր օրական 40 միլիոն դրամ համախառն ներքին արդյունքի կորուստը։ Խոսեց վճարովի հիմունքներով փորձագետների ներգրավման անհրաժեշտության մասին, որի հնարավորությունը քննիչ հանձնաժողովները չունեն։ Վերադառնալով արդյունավետության հարցին, իմ քայլականները ընդգծեցին, որ ընթացքը գնահատելու համար եւս որոշակի արդյունք է անհրաժեշտ ունենալ։ Ընդդիմության կարծիքով արդեն որոշակի արդյունքներ ունեն։ Եթե մենք արդյունավետություն ենք գնահատում այսօրվա դրությամբ, կամ գնահատենք դա օրինակ օգոստոս ամսվա դրությամբ, մենք բացարձակ տարբեր պատկերներ ենք ունենալու, եւ նորից ասեմ, մենք չգիտենք մենք փետրվարին ինչ պատկեր ենք ունենալու, երբ որ եթե այդ երրորդ ալիքը գա նաեւ օրինակ Հայաստան։ Ընթացս անելու առավելությունը այն է, որ հանձնաժողովի բացահայտած խնդիրները եւ առաջարկությունները կարող են օգտակար լինել, որպեսզի երկիրը այդ սխալները թույլ չտա։ Այս գործիքակազմի նպատակը հրապարակային նիստերը, վերջում եզրակացությունը, որ ազգային ժողովից պետք է հնչեցվի, հուշում ա, որ դրա նպատակը հնդացած գործին օգնելը չի, դա հանրությանը, ազգային ժողովի գնահատականը տալնա։ Հիմա ստեղծված է իրավունքի ուժով հանձնաժողով, եւ մենք պիտի անենք այն, ինչ որ ունենք այս պահի դրությամբ։ Եթե կանխակալ կարծիքի մասին է խոսքը գնում, ապա պարոն Մանուկյանը դատավճիռը կարդաց այս քննիչ հանձնաժողովի, որ սա արդյունք չի տալու եւ թողեց հեռացան։ Խնդրեմ ընդհանրապես ժամանակավրեպ եւ որևէ բանով չամրապնդված դիտարկումներ, կարծիքներ չասել, չի կարող լինի, որ ես
կանխորոշված լինի եւ մասնակցի մի բանի։ Բանավեճը շարունակվեց երկու խմբակցությունների միջև։ Իշխանության պատգամավորները խոսեցին նաեւ Բարգավաճ Հայաստանի քաղաքական հայտարարությունների մասին նրանց բացակայությամբ։ Եթե մեր մյուս աշխատանքային հանդիպումներն էլ պիտի լինեն այս ձևով, մեր ընդդիմադիր գործիչները օգտվեն հայտարարություն անելու հնարավորությունից եւ ուղղակի քննիչ հանձնաժողովի աշխատանքների կեսից կամ սկզբից լքեն, նշանակում է չկա ճշմարտության հետևից գնալու ցանկություն։ Բարգավաճ Հայաստանի գործընկերները ոչ թե բոյկոտեցին գնացին, Ստրասբուրգյան նիստին պետք է օնլայն միանան։ Եթե իրավունքի ուժով ձևավորվել է հանձնաժողովը, չի նշանակում, որ իմ քայլը ընդունում է բոլոր կետերը, ընդգծեցին նրանք, օրինակ վերելով նաեւ հանձնաժողովի անվանման մեջ տեղ գտած արտահայտությունը։ Ըստ այնն հանձնաժողովը պետք է ուսումնասիրի նաև մարդու իրավունքների սահմանափակումների իրավաչապությունը։ Ըստ իմ քայլական իրավաբան պատգամավորի, խորհրդարանն իրավունք չունի գնահատել այլ կառույցի իրավաչապությունը։ Մարդուի Արզումանյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։